Սեպտեմբերի 25-ին ՄԱԿ-ի գլխավոր վեհաժողովի 77-րդ նստաշրջանում ելույթ ունեցել Ադրբեջանի ԱԳՆ ղեկավար Ջեյհուն Բայրամովը։ Նա փորձելով Ադրբեջանը ներկայացնել դարձաշրջանում կայունության և խաղաղության ձգտող պետություն, քննադատել է Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի ելույթը, համարելով, թե դրանով Հայաստանը մեջբերում է, ոչ թե ձգտում է հարաբերությունների կարգավորմանը, այլև հակամարտության շարունակականությանը։ Հայաստանը նրա ձևակերպմամբ խաղաղությանը միտված բանակցությունների իմիտացիա է անում, որից հետո Բայրամովը պաշտպանել է Բաքվիային օրակարգը, թեպրս սեպտեմբերի 13-ից 14-ի ռազմական գործողությունները հայկական կողմի սադրանքի հետևանքով էին։ Բայրամովը խոսել է տարածքային ամբողջականության մասին, որի համատեքստում նորից հիշատակել է Ղարաբաղի հայությանը։ Նա միջազգային հանրությանը փորձել է հավաստիացնել, թե Բաքուն հաստատակամ է Ղարաբաղի հայ բնակչությանը ինտեգրել Ադրբեջանի քաղաքական, սոցիալական և տնտեսական տարածքում, տալով նույն իրավունքները, ինչ այդ երկրի մյուս քաղաքացիներին։ Նա նորից կամայական ձևով է մեկնաբանել 2020-ի եռակողմ հայտարարության կետերը, բողոքելով, թե Ադրբեջանին անցած տարածքներում եղած ականների հետևանքով ադրբեջանցիների վերադարձի ժամկետները երկարում են, իսկ հայկական կողմից նրա հրաժարվում է տրամադրել ճշգրիտ քարտեզներ։ Բայրամովի խոսքերով 2020-ի հրադադարից հետո մինչև այսօր ականների հետևանքով մահացել կամ վիրավորվել է 240 քաղաքացիական և զինվորական անձ։ Ադրբեջանի ԱԳՆ նախարար Բայրամովը, բարձրաձայնելով Ղարաբաղից հայկական ստորաբաժանումների դուրս գալու Բաքվի դիրքորոշումը, Հայաստանի հետ սահմանների ճշգրտման, տրանսպորտային կապերի ապաշրջափակման առանցքում նորից հիշատակել է այսպես կոչված Զանգեզորի միջանցքը։ Ջեյհուն Բայրամովը Նյու Յորք կատարած այցի ընթացքում իթիվս այլ պաշտոնյաների հանդիպել է նաև Իրանի ԱԳՆ ղեկավար Հոսեյն Աբդուլլահյանին։ Իրանցի դիվանագետը հանդիպմանը շեշտել է Հայաստան-Իրան սահմանի փոփոխության անթույլատրելիության մասին։ Ուշագրավ է, որ պաշտոնական Ադրբեջանը պատասխանել է Իրանի համար կարմիրից համարվող այդ սկզբունքին։ ԱԳՆ մամուլի խոսնակ Լեյլա Աբդուլլաևան փորձել է համոզել, թե իրանական կողմի այդ հայտարարության հասցեատերն իրականում հայտնի չէ։ Նա հայտնել է, որ Ադրբեջանի և Հայաստանի միջև հարաբերությունների կարգավորման, այդ թվում սահմանների դելիմիտացիայի գործընթացի համար երկու պետությունների ղեկավարները հանդիպումներ են անցկացնում Մոսկվայում և Բրյուսելում, քանզի ըստ Աբդուլլաևայի այդ հարցերը պետք է լուծվեն, մեջբերում եմ առանց արտաքին միջամտության։ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարությունը նաև անդրադարձել է այսպես կոչված Զանգեզորի միջանցքի ծրագրի շուրջ իրանական կողմի մտահոգությանը, նշելով, թե իրականությունից հեռու է Թեհրանի այն տեսակետը, թե այն կարող է խափանել Հայաստան-Իրան կապը։ Նա հիշեցրել է Իրանի հետ կնքված Ադրբեջանը Նախիջևանին միացնող նորուղու մասին համաձայնությունը, ինչպես նաև նշել, թե իբր 30 տարվա ընթացքում Բաքուն իր հերթին երկաթուղային հասանելիություն չի ունեցել թե դեպի Նախիջևան, թե Իրան։ Ադրբեջանում խոսելով Հայաստանի հետ տարվող բանակցային օրակարգի մասին, ուշադրություն են դարձրել տարածաշրջանում ամերիկյան աճող դերին, մանավանդ այն իրավիճակում, երբ օրերս կայացել է Բայրամով-Բլինքեն-Միրզոյան եռակողմ հանդիպումը։ Քաղաքագետ ԱԳՆ նախկին նախարար Թոֆիկ Զուլֆուգարովի կարծիքով, Վաշինգտոնը ցանկանում է իր ազդեցությունը պահպանել Կովկասում և այն գնալով կմեծացնի, քանի որ Մոսկվայի ամբողջ ուշադրությունը Ուկրաինայի վրա է։ Նրա կարծիքով վաղ է Միացյալ Նահանգների քայլերը միջնորդական համարել, քանի որ ամերիկյան կողմի մասնակցությամբ փաստաթուղթ դեռևս չի ստորագրվել։ Զուլֆուգարովը միաժամանակ ընդունել է, որ միջնորդական դերի համար Վաշինգտոնը մեծ ներուժ ունի, քանզի համարվում է ամենաազդեցիկ պետությունն աշխարհում։ Մեկ այլ քաղաքագետ Իլգար Վելիզադեն նույնպես տեսականորեն դրական է վերաբերվել ԱՄՆ-ի հնարավոր միջնորդական առաքելությանը, սակայն պայմանով, որ ամերիկյան կողմը այլևս չի բարձրացնի Ղարաբաղի կարգավիճակի հարցն ու հանդես գա ԵԱԿ Միսկի համանախագահության ձևաչափը վերակենդանացնելու օգտին։ ԱՄՆ-ի գործելավոճում նա տարօրինակ է համարում այն, որ միջնորդական դերի ձգտող ԱՄՆ-ի ամենաազդեցիկ գործիչներից Նենսի Փելոսին վերջերս ժամանել էր Հայաստան։ Վելիզադեի կարծիքով ներկայում Ադրբեջանի և Հայաստանի միջև միջնորդական առաքելությունը տարվում է Մոսկվայի և Բրյուսելի կողմից, որոնց մոտեցումներում ըստ Վելիզադեի էական տարբերություն չկա։ Նա նկատում է, որ փոքրինչ տարբերվող մոտեցում ունի Ֆրանսիան, որն ըստ ադրբեջանցի քաղաքագետի մեծ տեղ է տալիս հայկական